Ինձ թվում է հայկական ֆուտբոլը նման է Լենինին։ Միշտ կա, բայց անշարժ, մեռած։ Դրա համար է, որ խաղի ընթացքում Հայաստանի պահեստայինների նստարանը դառնում է պահեստայինների իշաոտնուկ։ Դրանից հետո դուրս են գալիս տղերքը, գնում են ձեռները դույլի մեջ լվում են, մենք սրա հետ կապ չունենք ու գնում են վերջնական մեր հույսերը թաղելու։ Համաշխարհային ֆուտբոլում ֆուտբոլիստները ֆուտբոլային կարիերան ավարտում են, իսկ հայկական ֆուտբոլում գիտեք ինչ են անում։ Թարգում են։ Որտեղ վատ բանը թարգում են։ Այնպես որ այսուհետ հայկական ֆուտբոլի մասին հումորները ես ավարտում եմ, ոչ թե թարգում եմ, որտեղ մի տեսանկյունից էլ նայում ես, տղերքի տեսանկյունից որ նայում ես, այսքան խոսել, այսքան քննադատել, չի լինի, էլի, վերջ, էլ չենք անելու հայկական ֆուտբոլի մասին հումոր, չենք խոսելու դրա մասին, որտեվ ինչը գոյություն չունի, դրա մասին երկար չի կարելի խոսել։ Շնորհակալություն, Գոռ Happy Dreamers Club-ի համար։